Ոստիկանություն պարտավորը վերացնել սեփականություն հանդիսացող տարածք ակտիվիստների ներխուժումը ապրիլի 10-ին այսպիսի որոշում է կայացրել դատարանը հոգուտ Լիդիան Արմենիա ընկերության։ Որոշումն ուժի մեջ կմտնի հրապարակումից 30 օր հետո, եթե չլինի վերաքննիչ բողոք։ Ըստ բողոքի ակցիա իրականացնող ջերմուկցիների Լիդիանը փորձում է մոլորության մեջ գցել մարդկանց։ Շատ կարևոր է նկատի ունենալ, որ Լիդիանը դիմել է ոստիկանությանը ոչ թե մարդկանց տեղից հեռացնելու, այլ այդ բուտկաներն է տեղից հեռացնելու, վագոններն է տեղից հեռացնելու համար։ Եվ դատարանի կայացած որոշումը վերաբերում է ոչ թե մարդկանց, այլ վերաբերում է վագոններին, այսինքն գույքին է վերաբերվում։ Լիդիան Արմենիայից հայտնում են, որ խոսքն առհասարակ ներխուժման մասին է, քանի որ իրենց տարածքում ակցիա իրականացնելու համաձայնություն Լիդիանը չի տվել, իսկ եթե չկա համաձայնություն, ապա սեփական տարածք թե մարդկանց, թե անշարժ գույքի մուտքը ներխուժում է համարվում։ Եթե առկա չէ մասնավոր տարածքի օրինական տիրապետողի համաձայնությունը, հավաքների ազատության մասին խոսելը դառնում է երկրորդական, քանի որ դրանով իսկ առաջին հերթին խախտվում է սեփականության անձեռնամխելիության սկզբունքը և անարգել սեփական գույքից օգտվելու իրավունքը։ Ջերմուկցիներն ասում են, հարցն ավելի գլոբալ է, հանքը կառուցելուց չեն հարցրել նրանց կարծիքը, նշում են, որ ստորագրահավաք են արել։ 3000 ստորագրություն ենք հավաքել, այսինքն ջերմուկ համայնքում 3000 մարդ, ավելի քան 80%-ը դեմ է ջերմուկում հանքի արդյունաբերությանը, դեմ է, որպեսզի ամուրսարը դառնա հանք, ուզում եմ, որպեսզի այն մնա սար։ Լիդիանից հակառակն են պնդում, իրենք պարտավոր չեն հանրությանը հարցնել, եթե գործում են սեփական տարածքում, և իրենց տարածք մուտքի արգելքը օրինական է։ Որևէ գործող իրավական ակտ այս պահին գոյություն չունի, որով կարգելվեր Լիդիան ընկերությանը մուտք գործել իր տարածք։ Լիդիանից հայտնում են նաև, որ բռնի ոչ մի գործողություն չեն ձեռնարկելու, կսպասեն նաև օրենքով տրված 30 օր, հետո նոր կպահանջեն իրականացնել դատարանի որոշումը։ Եթե ոստիկանությունը վերաքննիչ դատարան դիմի, կսպասեն նաև այդ ատյանի որոշմանը։ Մուշեղ Իսախանյան, Էդգար Դավթյան, Լուրեր։